Ժամեր առաջ Սթարնյուզը հայտնել էր, որ մեր ունեցած տեղեկությունների համաձայն Արա Մարտիրոսյանը նոր սիրելի ունի, ում անունը Ալա է։ Երիտասարդ աղջիկը մասնագիտության բժշկուհի է, ատամնաբույժ։ Երգչի սիրելին իր Instagram-յան էջում օրեր առաջ ցույց էր տվել Արայից ստացած թանկարժեք ուշագեղանակ ընկալը, Արան նրան մեքենա էր նվիրել, իսկ հոլովակին կից Ալան գրել էր հետևյալը. «Շնորհակալ եմ իմ սեր», գրել էր նա. Առաջարկում ենք դիտել հրապարակած հոլովակը և մի քանի այլ լուսանկար։